Mecând merg, cam parberabar, întruțunerit arcev araci, înceți voi, ai spălor araci arcuțunere, țara grele. Hing tarvan tascum, zero ușa druțean, chentro numele lelu. Meng tarbervelu, encal ca cacan gorțișneriți vor, galuien, hașvetul, lineng, zero arcev. Iar cartarineri este țara elov, banacum este teselem. Ai bolor hântinere, vă rog vorcan. Եվ կառավարության ձևավորման ընթացքում անցած տարի հրաժարվել եմ իհարկե բոլոր առաջարկվող պաշտոններից, որովհետև իմ համար պաշտոնները անձերը կարևոր չեն, իմ համար կարևոր է ծառայել հայրենիքին, ծառայել պետությանը, եւ ակնհայտ է, որ իմ գործունեության հիմքում այսօր էլ ծրագրերի ներկայացման պարագայում ես մեր ամեն ինչի հիմքը տեսնում եմ անվտանգություն, անվտանգություն ոչ միայն ռազմական, այլ տնտեսական, ժողովրդագրական, տեղեկատվական, գիտական, կրթական, առողջապահական, եւ եթե ռազմական անվտանգության մեջ մենք բարվոք վիճակում ենք, ապա մնացած խնդիրներում մենք աշխատելու բավականին տեղ ունենք, մանավանդ տնտեսության մեջ, մանավանդ ժողովրդագրության մեջ, մանավանդ համապատասխան մթնոլորտի ձևավորման ընթացքում. Եվ խոսելով այսօր բանակի մասին, ուզում եմ նաև տեղեկացնեմ, որ մեր ծրագրերի մեջ է պայմանագրային զինծառայողների աշխատավարձերի բարձրացումը 140,000-ից 240,000-ից սպաների աշխատավարձերի բարձրացումը 320,000-ից մինչև 480,000 առանց սահմանային հավելավճարների։ Շուրջ 700 հոգի սպաներ ունենք, զինծառայողներ, ովքեր որ բնակարանային հերթում են, նրանց խնդիրներն են կարագ լուծելու, եւ նաեւ այստեղ մեր մարտական ընկերներն են, ազատամարտիկներն են, որոնց ուղղությամբ հատուկ ծրագիր ենք մենք մշակելու, աշխատել տեղերով ապահովելու, թոշակների խնդիրների հետ կապված հարցեր լուծելու, սոցիալական այլ արտոնություններ տրամադրելու, եւ նաեւ հասարակության մեջ նրանց դերը բարձրացնելու, նրանց օրինակով հայրենասիրական դաստիարակություն իրականացնելու, եւ նաեւ նրանց նկատմամբ մեր հասարակության վերաբերմունքը շատ-շատ անձերի, որոնք որ արատավոր երևույթների հիմքում են կանգնած, մեր ազատամարտիկների նկատմամբ վերաբերմունքը փոխելու համար 2000 հոգի նրանց ընտանիքներից զոհված, հաշմանդամ դարձած ընտանիքներից բնակարանային հերթում են, եւ տարիներ ի վեր ես պայքարել եմ, որ տարեկան տրվող 500 միլիոն դրամը ավելացվի։ Ես էլ Ռաֆի Հովհաննեսյանն եմ, Սեյրան Օհանյանը, էությամբ մենք ժողովրդավարներ ենք, ազատական արժեքների գրողներ ենք, եւ դա մի անգամից երևալու է մեր կառավարման համակարգում, ժողովուրդը դա հասկալու է, եւ մենք շատ արագ դառնալու ենք իսկապես արդար պետություն։ Բայց հենց որ դա արդեն եղավ, եւ դա շատ արագ է լինելու, մեզ հնարավորություն է տալու, որ այլ ոլորտներում մենք կարողանանք շատ արագ առաջընթաց արձանագրել։ Երկրորդ ոլորտը, որտեղ մենք շատ վստահեցնում, դա տնտեսության ոլորտն է, որտեղ մենք ամբողջ փիլիսոփայությունն ենք փոխելու տնտեսական քաղաքականության, ոչ թե սահմանափակ այս խեղճուկ բյուջեն թելադրելու է մեր տնտեսական ծրագիրը, ոչ, մենք դնելու ենք համարձակ տնտեսական ծրագիր, եւ միայն այդ տնտեսական ծրագիրն է ձևավորելու բյուջեն, ինչքան ուզի թող լինի, որտեղ մենք վստահ ենք զգում, որտեղ արդարությունը հաստատել ենք, մեր ժողովուրդը արդեն վստահություն է ունենալ իր իշխանության վրա, գումարներ է ներդնելու, մեր սփյուռքն է վստահելու մեզ, այլ երկրներ են վստահելու, ներդրողներ են գալու, մենք արդար կառավարում ենք անելու, առավել արդյունավետ հարգային քաղաքականություն է իրականացնելու, կոռուպցիան ենք անելու։